Դերասանուհի Իրինա Այվազյանը օրերս հյուրընկալվել էր թերթ գետեմ լայֆի խուճապ հաղորդման շրջանակներում։ Այդ ժամանակ նա հաստատել է այն տեղեկությունը, որ ինքն ու Ռաֆը բաժանվել են։ Նա հրաժարվել է խոսել այն մասին, թե ինչու են ինքը և Ռաֆ Հարությունյանը բաժանվել։ Առհասարակ անձնականի հետ կապված ոչ մի բան չեմ ուզում խոսեմ։ Պահը հասունացել է, որ ես էլ չխոսեմ, թե մեկնաբանություններից ելնելով, թե ընտանեկան խնդիրների պատճառով, թե էլ չեմ ուզում խոսել, կոպիտ ասած, ոնց որ չուզենան բացատրություն տալ, ինչի եմ բաժանվել տվյալ մարդուց, պետք չէ, որ բոլորն իմանան։ Իսկ դիտարկմանը, որ բոլորն իմացան նրանց հարաբերությունների մասին կարճ ժամանակ անց, իրանց, Իրինան ասաց հետևյալը. Սխալ էր, Գևորգ հետ խնդիր չեմ ունեցել ասելու, թե ինչի համար եմ բաժանվել, բայց հիմա մեկնաբանություններն ինձ վրա ազդում են, ավելի լավ է ընդհանրապես չխոսեմ, երբ ամուսնանամ ինչ-որ մեկի հետ կիմանաք, ասել է դերասանուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։